Պարոն Միրզոյան, այսօր դուք ձեր խմբակցությունով մի շատ կարևոր խնդրի եք անդրադարձել, որը տարբեր որակումներ ստացավ։ Շատերը որակեցին, որ ՔՊ-ն հերթական անգամ փորձում է իշխանազավթման փորձեր կատարել, նշեցին, որ մանդատակողությամբ է զբաղված ՔՊ-ն, բայց կարծեք թե նիստից հետո ամեն ինչ պարզ դարձավ, մանդատը ձեզ տվեցին, ինչ որ տեխնիկական խնդիրների պատճառով է ստեղծվել այս իրավիճակը, դուք ինչ տպավորություն ստացաք, արդյոք ձեր այս բարձրաձայնումը առիթ դարձավ, որ սկսեցին օրենքները գործել, որովհետև մինչև առավոտ նույնիսկ չգիտեինք, որ պետք է նիստ տեղի ունենա, միայն փաստաբանի այսպես հեռախոսազրույցից հետո եւ մի շարք լրատվականների անդրադարձից հետո նոր այսպես խնդրին լուծում տրվեց։ Ուրեմն ասեմ, մենք ընդհանուր առմամբ այս խնդիրը մոտ 2 շաբաթ է շարունակվում է։ Ապրիլի 21-ին մեր քաղաքատաշինքի համապատասխան տեխնացուն, որ նոր ընդրվել է ավագանու անդամ, համայնքի ղեկավարին ներկայացրել է ինքնապատասխանի դիմում, որից հետո համապատասխանաբար համայնքի ղեկավարի կողմից օրենքի ուժով համապատասխան արձանագրությունը ուղղվել է դեպի ընտրական հանձնաժողով։ Մեր գլխավոր խնդիրը եղել է հետևյալը, որ հանձնաժողովը համապատասխան ժամկետում, որը ընտրական օրենսգրքի 141-րդ հոդվածի 8-րդ կետն է սահմանում, 1 շաբաթյա ժամկետում պետք է համապատասխանաբար մանդատը փոխանցել ցուցակի հաջորդ համարին։ Ըստ էության խնդիրը ստեղ ոչ թե իմ անձնական խնդիրն է, ձեզ ասեմ, բացառապես իրավական դաշտում գտնվող խնդիր էր, եւ մեր այսօր առավոտվանից սկսված պայքարը ու պահանջը այն էր, որ օրենքը գործեր մեր իրավական դաշտը եւ համապատասխանաբար ընտրական հանձնաժողովը կայացներ որոշում, որ նոր իրավական է։ Ամբողջ խնդիրը դրանում է կայանում։ Պարոն Միրզոյան, ինչ եք կարծում, եթե չլիներ ձեր այսպես հետևողականությունը, ձեր բարձրաձայնումը, ինչ ընթացք ունենար, ինչ սցենարով կզարգանար իրավիճակը։ Բնականաբար ասեմ, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը բազմաթիվ խոսակցությունների ու ընդհանրապես տրամաբանության արդյունքում փորձելու էր Գյումրիում մանդատակողությամբ զբաղվել, այսինքն հնարավորություն ունենար նաև ստեղ որոշակի դիվիդենդ շահելու, մեր հետևողականությունը, մեր այսօրվա պայքարը տվեց իր արդյունքը, որ համապատասխանաբար իրավական օրենքի պահանջի տառին համապատասխան մանդատը ավագանու ցուցակի հաջորդ համարին փոխանցելն էր։ Պարոն Միրզոյան, ձեր խմբակցության ղեկավարը մեզ հետ զրույցում նշեց, որ Կարեն Բադալյանի հետ ունեցել եք խոսակցություն, քննարկում, զրույցներ եղել են այնուամենայնիվ, իսկ այս ընթացքում արդյոք իր հետ կապի դուրս եկել եք, որովհետև մենք լրագրողներս ինչքան փորձեցինք, հնարավոր չեղավ։ Ես ինչքան որ տեղեկություններ ունեմ, անձամբ իմ մասով ասեմ, որ որևիցե կապ չի եղել, ինչքան որ տեղվարկեմ նաև խմբակցության ղեկավարից ու ընդհանրապես խմբակցության աշխատանքներից, որևիցե կապ պարոն Բադալյանի հետ չի եղել։ Մինչև դիմումը հասցեագրել է։ Դիմումը հասցեագրելուց առաջ բնականաբար ինքը թիմի հետ աշխատել է, թիմի անդամ է եղել եւ դիմումից հետո, երբ որ ինքը անձամբ իր նախաձեռնությամբ հրաժարվել է, դրանից հետո որևիցե տեղեկություններ չեմ կարող հայտնել։ Պարոն Միրզոյան, տեսեք, նա պատճառաբանել է, որ աշխատանքի առաջարկ է ստացել, ինչն անհամատեղելի է ավագանու համար, արդյոք համոզիչ է նրա բերված այդ պատճառաբանությունը։ Այսպես ասեմ, քանի որ օրենքում օրենսդրական փոփոխություններ են եղել եւ ավագանու անդամ լինելը բավականին սահմանափակումներ ունի, ըստ էության ես որևիցե այլ տեղեկություն չունեմ, թե պարոն Բադալյանին ինչ աշխատանքի առաջարկվել եւ ինքը բացառապես հայտնել է այդ տեղեկատվությունը, որը նաեւ գրավոր հայտնել է Գյումրու համայնքապետին, բացի դրանից այլ տեղեկության չեմ տիրապետում։ Համենայն դեպս շրջանառվում են տեղեկություններ, որ նա հնարավոր է հենց քաղաքացիական պայմանագրից հետ ինչ-որ գործարքի գնացած լինի, ինչ եք կարծում։ Բնականաբար այդ տեղեկությունները, եթե շրջանառվում են որոշակի օրեն արդյունք, որոշակի օրեն կարող է ճշմարտությանը մոտ լինեն,
ուղղակի ես փուլում, քանի որ ես որևէ տեղեկության չեմ տիրապետում, չեմ կարող հստակ դիրքորոշում հայտնել եւ որոշակի տեղեկություն տիրապետելու դեպքում էլ, քանի որ չկա որևէ պաշտոնական հաղորդագրություն եւ իրավիճակ, մենք բնականաբար այդ կարծիքը ունեցել ենք, հանձնաժողով կալուցել ենք ունեցել տվյալ համապատասխան կարծիքը, որովհետեւ ընդհանրական հանձնաժողովը մինչեւ այս պահը մի քանի րոպե առաջ օրենքի խախտման պետքորձում եւ մի քանի րոպե առաջ ընդամենը համապատասխան որոշում կայացրել եւ իրավական դաշտ վերադարձել։ Ամենայն դեպս Կարեն Բադալյանի այսպես հանկարծակի անհետացումը մեզ այն բան թույլ չի տալիս, որ մտածենք, քան իր ԿՊ-ի հետ գործարքի գնալն է, չխախտենք անվեհության կանխավարկածը, բայց ամեն դեպքում փաստերը կարծեք թե տանում են դեպի դրան։ Բնականաբար ես որպես իրավաբան նաև սահմանադրորեն սահմանված ամերության կանխավարկածի սկզբունքը հարգում եմ, ընդունում եմ, բայց տվյալ տեղեկությունները մեզ մոտ եւս ենթադրություններ առաջացել են եւ հենց այդ ենթադրությունների արդյունքում է մեր պայքարը, հենց այդ ենթադրություններն են, որ Գյումրին չզրկվի հերթական ավագանու մանդատից, մեր քաղաքը դաշինքը, որոնք արդեն մեր քաղաքը խմբակցության է վերածել, չունենա մեկ մանդատի պակաս, որով որ մասնակցից ամսի 2-ի նիստին ապօրինաբար եղավ, որպեսզի հանձնաժողովը պետք է այդ որոշումը շատ ավելի շուտ կայացներ եւ բնականաբար այդ ենթադրությունը մտավախությունները մենք ենք ունեցել, մենք ենք կիսում, բայց այս պայից սկսած, քանի որ հանձնաժողովին մեր ճնշումների, մեր գործողությունների արդյունքում հնարավորություն ունեցանք ստանալու մեծ հասանելիք օրենքով նախատեսված ու հասանելիք մանդատը, բնականաբար կապրենք կտեսնենք ոնց է իրադարձությունները զարգանում։ Պարոն Միրզոյան, արդյոք կարող ենք ասել, որ ձեր այս հետևողական վերաբերմունքը կանխեց Գյումրիում Վանաձորի սցենարը։ Միանշանակ կարող եմ ասել, այն առումով, որ եթե մենք հետևողականություն չդրսևորենք, շատ հավանական է ունենանք ստեղ եւ Վանաձորի սցենար եւ տարբեր այլ սցենարներ, որոնք որ ԿՊ-ին հնարավորություն կտային իրենց հնարավորությունների սահմանում իրականացնել իշխանազավթում։ Համենայն դեպս ավագանու երրորդ նիստին ԿՊ-ն ավելի կառուցողական էր տրամադրված, նույնիսկ կողմ քվեարկեց իշխող ուժի որոշումներին, հանձնաժողովի առաջադրած թեկնածուներին, սա ինչ է թույլ տալիս ենթադրել։ Ես այս պահին չեմ կարող մեկնաբանել քաղաքացիական պայմանագրի գործողությունները, որոնք որ ըստ էության նույնիսկ իրենց հայտարարությունները մեկ-մեկուց տարբերվում են, ըստ էության կապրենք եւ կզգանք թե ինչ հնարավորություններ ունենք եւ ինչ է կատարվելու հետագայում։